Ջավախտի Արցախյան շարժման մասնակից եւ Ղարաբաղյան պատերազմի մասնակից Սամվել Պետրոսյանին ողջունենք նրան։ Հայաստանի Հանրապետության Պատակագրիազը Մեծատու դեսպան Ակաժան հույրեր, ես էլ ուզում եմ բոլորիս ողջունել։ Իրոքա, այսօր մենք բոլորս հավաքվել ենք մեր հերոսի ազատամարտիկի հուշարձանի բացմանը։ 30 տարի առաջ, երբ Ղարաբաղում սկսվավ ազատագրական պայքար, այդ ժամանակ ամբողջ համայն հայությունը, վիրահայությունը, այն թվում նաև ջավակա հայությունը միանգամից համախմբվավ մի բերուսկի նման և յուրաքանչյուր հայ ինքը ինչքան որ հնարավորություն ուներ, ինքը օգնություն է ցուցաբերում Ղարաբաղին։ Եվ այդ ժամանակ մենք ջավակա հայությունը շատ ակտիվ մասնակցեցինք բոլոր գործընթացներին, որը տեղի է ունեցել Ղարաբաղում։ Այնտեղում մենք մեծ օգնություն ենք ցուցաբերել Ղարաբաղում նյութական, սննդամթերքներով և նաև ֆիզիկապես։ Դուք բոլորը գիտեք, որ այդ ժամանակին 90 թվականներին մենք սեր ջավակում ստեղծեցինք հզոր մի ջոկատ, և այդ ջոկատը ինքը մեկնեց մատական դաշտ և ռազմական գործողություններ ծավալեց մի քանի ուղղությամբ։ Այդ ժամանակ բացի ջոկատից շատ մեր լավագույն տղաները, ջահել տղաները մեկնեցին իրան Ղարաբաղ պաշտպանելու մեր պապական հողերը, և ցավալի է, որ ոչ բոլորը իրանք հետ վերադարձան մատական դաշտից, այն թվում նաև մեր հերոսը, մեր մատիկը Ավակյան Միխայիլը։ Սիրելի ժողովուրդ, ես կուզենայի օգտվելով առիթից մի հատ կոչ հրաժարվել ձեզ։ 2016 թվականի Կարարյա պատերազմը ցույց տվեց, որ դեռ մեր թշնամին դեռ ինքը չէ հանգստացել, ու մենք չգիտենք թե վաղը մյուսերը ինչ է ելնելու։ Էլի այդ ազատները ինչ-որ լցված ագրեսիվ տրամադրություն ունեն դեպի Հայաստան, դեպի մեր հայ ժողովրդին։ Ես ուզում եմ կոչ հրաժարվել։ Սիրելի ժողովուրդ, մենք որպես Վրաստանի քաղաքացի, մեր հայրենիքը Վրաստանն է։ Եթե Աստված ոչ անի, եթե Վրաստանին ինչ-որ մի հատ վտանգ սպարի, սպառնա մեկը, մենք պետք է միանգամից կանգնենք մեր Վրաստան ժողովրդի և Վրաստան ժողովրդի կողքը և պաշտպանենք Վրաստանը։ Բայց նաև ես ուզում եմ ձեզ ասել, որ մենք որպես հայ, մենք գիտակցում ենք, որ մենք ունենք պատմական մեր հայրենիքը, որի անունը Հայաստանն է, մենք ունենք երկրորդ հայկական պետությունը, դա Արցախն է, ու Աստված ոչ անի, եթե ինչ-որ մեկն ու մեկը ուզենա վտանգ սպառնա մեր այդ երկու հայկական պետությունների, ես կոչ եմ անում, որ մենք բոլորս պետք է միանգամ ևս համախմբվենք։ Մենք Բարուսկի նման ու ինձևի հարված հասցնել թշնամուն, եթե ինքը փոսեւի ինչ-որ դեպի մեզ ագրեսիա ցուցաբերե, որ իսկականից իրանք մինչև վեճ չմոռանան մեզ, մենք դրանով կհաստատենք, որ այ ժողովուրդը միշտ կա, ապրել է և մենք պիտի ապրենք։ Մենք մեզ ոչ մեկը չի կարացենք ինչ օգնել, մենք ոչ մի անգամ թշնամու առաջ չենք խոնարհվի, մենք միշտ ձեզ ամուր կողքի կանգնենք։ Կեցե Վրաստանը, կեցե Հայաստանը, կեցե Արցախը, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իսկ այժմ ես բոլորիդ խնդրում եմ ուշադրություն դարձնել։